Մանկատան շրջանավարտ 301 քաղաքացիների բնակարանային կարիքները հոգալու համար տրամադրում ենք 1 միլիարդ 900 միլիոն դրամ եւ իրենց ասում ենք հետեւյալը 6.3 միլիոն դրամ մենք ձեզ տալիս ենք եւ դուք կարող եք ձեռք բերել բնակարան։ Եվ ընդ որում, եթե սա շատ կարևոր սկզբունք է, գումարը հատկացվում եւ այսօր կարող ենք, կարծում եմ, կադաստրի կոմիտեն էլ կվկայի, որ այսօր հանրապետության բազմաթիվ քաղաքներում հնարավոր է այս գնով ձեռք բերել բնակարան։ Բայց եթե մարդը աշխատել է, ունի միջոցներ եւ ուզում է ավելի թանկարժեք Երևանում կամ որևէ տեղ ձեռք բերել բնակարան, այդտեղ նույնպես կարող է ձեռք բերել բնակարան։ Եվ էլի ուզում եմ ընդգծել, որ այս խնդիրը մենք լուծում ենք խնայողությունների միջոցով։ Խնայողությունները ճիշտ չի հնչում, այս խնդիրը մենք լուծում ենք մեր հակակոռուպցիոն քաղաքականության արդյունքում խնայված, գոյացած միջոցների հաշվին։ Խոստովանություն անել, հիմա տեսեք, մենք մանկատան երեխաների համար բնակարաններ ենք գնում եւ շատ ճիշտ ենք անում։ Ճիշտ ենք անում, բայց ես ուզում եմ ասել, որ մեծ հաշվով այսպիսի որոշման հետ հայեցակարգային խնդիր ունեմ ռազմավարական առումով, որովհետև ես կնախընտրեի, որ այս 1 միլիարդ 900 միլիոն դրամը իրենց այն սկզբում ծախսված լիներ իրենց կրթության վրա, որպեսզի այսօր իրենք ոչ մեկի կարիք չունենային, այսօր գնային, օրինակ, IT ոլորտում 100%-ով երաշխավորված աշխատանք ունենային, վարձով ապրեին 6 ամիս, մի տարի եւ իրենց վաստակած աշխատանքով գնային հիպոթեկային վարկ վերցնեին եւ իրենց համար բնակարան գնեին։ Երբ որ ես նոր էի ընտրվել վարչապետ, կառավարության շենքի դիմաց հացադուլ էին անում մանկատան շրջանավարտները, ես նրանց հետ շփվեցի նաեւ եւ նաեւ այդ ցավը կար իմ մեջ, որ իրականում այսօր այդպիսի լուծում մենք չենք կարող տալ, որովհետև այո, բնակարանը տվեցինք, հետո ինչ ա լինելու։ Այս է ամենակարևոր խնդիրը։ Մենք ինչ երաշխիք ունենք, որ այդ մարդիկ այդ բնակարանը չեն վաճառելու ստիպված, հետո ինչ-ինչ կարիքներ լուծեն։ Սա մենք անում ենք, որ այնքանով, որ այո, ինչ որ բարոյական կամ մենք մեզ համար հանգիստ լինելու համար գիշերօթիկ հաստատությունների խնամքի, երեխաների առանց ծնողական խնամքի մնացած երեխաների խնամքի այսօր մեր գործող համակարգերը, դրանք հուսահատության համակարգեր են։ Եվ այստեղ բանի այդ մեր վարվող քաղաքականության, իհարկե քննադատությունները շատ ուշադիր պետք է լսենք, բայց նրանք ովքեր պետք է ասեն, վայ, ես մեր աշխատատեղը կրճատում եք, ես ինչ եք անում ես գիշերօթիկ հաստատության հետ, այդ չի լսվելու դա։ Որտեղ մենք նրանցից պատասխան ենք պահանջելու, թե այդ երեխաների ծերերի նկատմամբ ինչ խնամք է տեղի ունեցել։ Եվ նույնիսկ եթե նախկին չափանիշներին համապատասխան տեղի ա ունեցել բարեխիղճ խնամք, այդ չափանիշները մեզ ձեռնտու չեն, որովհետև մեր առանց ծնողական խնամքի մնացած երեխաները, տարեցները պետք է խնամվեն, որովհետև պետական պետությունն է նրանց պատասխանատուն ամենաբարձր ստանդարտներով, ժամանակակից ամենաբարձր ստանդարտներով։ Եվ մեր հետազոտությունները ցույց են տալիս, որ նույնիսկ այսօրվա մեր միջոցներով ճիշտ կազմակերպելու դեպքում այդ ստանդարտները կարելի է էականորեն բարձրացնել, շատ արագ բարձրացնել։ Ու այս երկու նախագիծը շատ կոնկրետ օրինակ է։ Իսկ ինչու էս բանի, այդ ոնց եղավ, որ միանգամից տենց մի տարվա մեջ պարզվեց, որ կենսաթոշակային համակարգում եւ նպաստների համակարգում 3-4 միլիարդ դրամ կարելի է խնայել։ Էս հլը նախնական, հլը դեռ կշարունակվի էս կպրոցեսը, այդ ոնց պատահեց։ Բա ուր են եղել նախկին տարիներին այդ 3-4 միլիարդ դրամները։ Ինչու չեն ծառայացվել այս նպատակներին։ Ինչու այդ երեխաների համար միջև հիմա բնակարաններ չեն գնվել։ Ինչու այդ աղքատ ընտանիքերին շանս չի տրվել, որ իրենց աշխատանքով բան անեն։
իրենց աղքատությունը հաղթարեն, որովհետև ամբողջ համակարգը ծառայեցվել է մի բանի, հնարավորինս հուսահատեցնել մարդկանց, նրանց հնարավորինս ծնկած վիճակում բերել, եւ այս քաղաքականությունը իրականացած մարդիկ օգտվելով Հայաստանի ժողովրդավարությունից եւ այլն, ուզում են հլա ինչ որ բան անեն։ Խոսում են բարձրաձայն, լավ են անում, սահմանադրական իրավունք է, բայց թող բոլորը հիշեն, որ ոչ մի բան չի մոռացվել ու ոչինչ չի մոռացվել։ Եվ ամեն ինչի համար իր ժամանակին պատասխանը գալու է։